Ես համարում եմ, որ Մոսկվա այցելելը ընդհանրապես ունի գին։ Դա լուրջ քայլ է, Հայաստանը մեծ զիջումների է գնում, մեծ օգուտ է տալիս Ռուսաստանին իր ներկայությամբ։ Հայաստանի Հանրապետությունը, երբ որ հայտարարվում է Ռուսաստանի դաշնակիցը, դա շատ թանկ արժի։ Այդ քաղաքական հայտարարությունը շատ թանկարժեք բան է։ Այս ուզում եմ, որ մերոնք դա իմանան եւ ասեն, որ գիտեք, երբ որ դուք մեզ հրավիրում եք Մոսկվա, դա թանկ արժի։ Ու ես ուզում եմ տեսնել ինչ արժի դա։ Դա քանի ինքնաթիռ է։ Դա ինչ քանակությամբ բարութ է, վառոդ է։ Պորոխ, ինչքան է դա, քանի տակառ է։ Ինչքան նավթ է, ինչքան գազ է։ Քանի միլիարդ դոլարի ապրանք է։ Այդ դա պետք է լինի, այդ այցելությունը գին ունի։ Այ ես ուզում եմ իմանալ ինչ արժի դա։ Գինը ուզում եմ տեսնել, գուցե չարժի, այ հիմա դա ասեն, գուցե չարժի գնալ, չարժի մանրանալ, չարժի նրանց կողքը կանգնել։ 53 պետություն հաղթել է նացիզմին, գուցե ուրիշ տեղ գնանք կանգնենք, ուրիշ հաղթողի կողքի կանգնենք։